Բնական գիտություններով պարուրված գիտական աշխարհ հայացքը ոչ միայն ներկայի, այլև ապագայի մեծագույն ուժն է։ Վլադիմիր Վերնացկի։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի համակարգում գտնվող բնական գիտությունների բաժանմունքը հիմնադրվել է 1943 թվականին Գիտությունների ակադեմիայի կազմավորման հետ։ Իհարկե, անցյալ դարի 40-ականներին այն ուներ այլ կառուցվածք։ Կենսաբանական գիտությունների կազմում էին բուսաբանության, կենսաբանության, բույսերի գենետիկայի և սելեկցիայի, ֆիզիոլոգիայի ինստիտուտները, միկրոբիոլոգիայի սեկտորը և Սևանի ջրակենսաբանական կայանը։ Ապա ոլորտն ընդլայնվեց, ավելացան ագրոքիմիական պրոբլեմների և հիդրոպոնիկայի ինստիտուտը, բժշկագիտական սեկտորը, նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտը։ Տարիների ընթացքում բաժանմունքը վերակազմավորվեց։ Այսօր այստեղ գիտահետազոտական աշխատանքները տարվում են կենսաբանության, էկոլոգիայի և բնապահպանության, կենսատեխնոլոգիայի և բժշկագիտության ոլորտներում։ Բնական գիտությունների բաժանմունքը դա մեր ակադեմիայի բաժանմունքներից մեկն է, որը իր մեջ ներառում է 11 գիտահետազոտական ինստիտուտներ, ընդ որում 6 գիտահետազոտական ինստիտուտները միավորվել են և ստեղծվել է կենտրոններ, և վերջի կենտրոնը ստեղծվել է Հայաստանի Հանրապետության նախարարների խորհրդի հրահանգով, հրամանով, որի մեջ մտնում է միկրոբիոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտը, մանրէների ավանդադրման կենտրոնը և կենսատեխնոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտը, որը մինչև այդ գտնվում էր Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության կազմում և ստեղծվել է, այսպես ասած, հայ կենսատեխնոլոգիա գիտական կենտրոնը, որը բավականաչափ հեռանկարային և կարևոր կենտրոն եմ համարում Հայաստանի Հանրապետությունում կենսատեխնոլոգիայի զարգացման բնագավառում։ Աբովյան քաղաքում է տեղակայված միկրոբիոլոգիայի և մանրէների ավանդադրման կենտրոնը։ Այն ստեղծվել է 1961 թվականին մանրէաբանության ինստիտուտի բազայի վրա։ Մենք գտնվում ենք լիոֆիլիզացիայի լաբորատորիայում, որտեղ որ բոլոր մեր կուլտուրաները երկարատև պահպանման համար անցնում են մի նոր պրոցեսը, որի արդյունքում մենք ստանում ենք այդպես չորացրած նմուշներ և այս նմուշները թույլ են տալիս մեզ երկարատև պահել կուլտուրաները մինչև անգամ 5, 7 և ավելի շատ տարիներ։ Ակադեմիկոս Էվրիկ Աֆրիկյանը 1993 թվականին Միկրոբիոլոգիայի ինստիտուտի ընկից որպես առանձին միավոր ստեղծեց մանրէների ավանդադրման հանրապետական կենտրոնը։ Այստեղ կենտրոնացած էր մանրէների կուլտուրաների ազգային հավաքածուն, այն մշտապես ընդլայնվող հավաքածու է։ Այստեղ կան ավելի քան 10,000 խմբերի գիտարտադրական մանրէներ։ Հիմա մենք գտնվում ենք միկոլոգիայի լաբորատորիայում, որտեղ որ պահվում է շուրջ 1,000 շտամ բորբոսային սանկերի, էլի, ինչպես ես ասացի առաջ, տարբեր ցեղերի պատկանող։ Ես պետք է ասեմ, որ այս կոլեկցիան ստեղծված էր մոտ 30 տարվա ընթացքում և նմուշները, որոնք մենք անջատել ենք, տարբեր տեղերից են, ինչպես ամբողջ աշխարհից են անջատված, նաև տարբեր սուբստրատներից, քանի որ մենք ունենք տարբեր ձևերի շտամներ և դրանք ունեն գիտահատադրական նշանակություն, այս կուլտուրաները կարող են օգտագործել մեր հանրապետության տարբեր ոլորտներում։
Պրոֆեսոր Լևոն Երզնկյանի եւ նրա աշխատակիցների ստեղծած նարինե կաթնաթթվային պատրաստուկը ոչ միայն որոշ հիվանդություններ կանխարգելելու եւ բուժելու համար է, այլ նաեւ մանկական հիանալի սնունդ է։ Ես նմուշները կարող ենք մենք պահպանենք 3-ից 5 տարի եւ պահելուց հետո, եթե մենք հասկացենք ռեպրոդուկցիա, նորից կարող ենք ստանալ պրոդուկտ։ Ժամանակին այս պատրաստուկի արտադրության արտոնագիրը գնեց մի ճապոնական ընկերություն։ Առաջին անգամ է, որ զարգացած կապիտալիստական երկիրը իրացնում էր խորհրդային մշակումը։ Մենք գտնվում ենք մեր կենտրոնի պատկանող ջերմոցում, որտեղ որ անցկացնում ենք դաշտային փորձեր։ Խոսքը գնում է ազոտ ֆիքսող միկրոբների մասին, որոնք շատ օգտակար են մեր հողերի հարուստացման համար։ Մեր գլխավոր նպատակը նրանում է, որպեսի գիտությունը միշտ ծառայի արդյունաբերությանը, և դրա համար մենք ունենք կիսարդադրական բաժին, որտեղ որ այդպես ասած գիտությունը վերածում ենք արտադրություն։ Կեսատեխնոլոգիայի հետ բավականաչափ մեծ հույսեր են կապում այս ներկայումս եւ ապագայում մարդկության առաջ ծառացած բազմաթիվ խնդիրների լուծման բնագավառում, որոնցից մեկը ես ասեմ, դա սովհարության պրոբլեմի լուծումն է։ Ինչպես դու գիտես, հիմա աշխարհում մոտ 1 միլիարդ մարդ տարապում է սովհարությամբ եւ հույսները մեծ մասամբ դրել են կեսատեխնոլոգիայի զարգացմանը։ Բնական գիտությունների բաժանմունքի հաջորդ գիտական կենտրոնը կենդանաբանության և հիդրոէկոլոգիայինն է, այն ներառում է 2 ինստիտուտ։ Մեր գիտական կենտրոնի հիմնական ուղղվածությունը ներառում է ցամաքի և ջրային ֆաունայի բազմազանության ուսումնասիրությունները, կենսառեսուրսների ռացիոնալ օգտագործում, էկոլոգիական հարցերի ճշգրիտ լուծում, այդ թվում հատուկ ուշադրություն է դարձվում սվանալճի խնդիրներին։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ մեր կենտրոնի կազմում աշխատում են բարձր գիտական որակավորում ունեցող մասնագետներ, որոնք հանդես են եկել բազմաթիվ աշխատանքներով, հոդվածներով եւ մենագրություններով։ Պետք է կարևորել մեր մասնագետների որոշիչ դերը Հայաստանի Հանրապետության կարմիր գրքի կազմելու գործում։ Կենսաբանական հետազոտությունները Հայաստանում սկսվել են սովետական կարգերի հիմնադրման օրից։ Ճիշտ է, գիտական կազմակերպություններ չեն եղել, բայց Հայաստանի ֆաունայի մասին կային տվյալներ, որոնք ձեռքի էին բերել ֆաունայի ուսումնասիրությամբ զբաղվող ռուս և արևմտյան գիտնականները, երբ նրանց գիտարշավների երթուղիներն անցել էին Հայաստանով։ Այդ գործում մեծ ավանդ ունի Ալեքսանդր Շելկովնիկովը։ Նրան կարելի է համարել Հայաստանի ֆաունայի ուսումնասիրությունների հիմնադիրը։ Կենսաբանական ինստիտուտը հիմնադրվել է 1943 թվականին։ Առաջին տնօրենն է կենսաբանական գիտությունների դոկտոր Մարգարիտա Տեր-Մինասյանը։ Այս անողնաշարավորների արժեքավոր հավաքածուներն ընդգրկում են կենդանիների 11,000 տեսակների պատկանող նմուշներ, որոնք հավաքվել են 19-րդ դարի վերջին։ 2007 թվականից մինչև 2010 թվականը ինստիտուտի աշխատակիցները մասնակցում էին Հայաստանի կարմիր գրքի կազմանը այդ աշխատանքներին, և այդ ընթացքում համալրվեց Հայաստանի ողնաշարավոր կենդանիների կարմիր գիրքը, որը նախկինում շատ ավելի քիչ տեսակներով էր ներկայացված, իսկ այժմ 156 տեսակի այնտեղ ներկայացված, բացի այդ պատրաստվեց առաջի անգամ փաստորեն անողնաշարավորների կարմիր գիրքը, որը մինչ այդ երբևիցե չի եղել։ Դա շատ մեծ նվաճում է և արվել է հենց անողնաշարավոր կենդանիների մասնագետների ջանքերով, հենց այս լաբորատորիայի, միջատաբանության և բնահողի կենդանաբանության լաբորատորիայի աշխատակիցների շնորհիվ։
Ինստիտուտն ունի կենդանաբանական թանգարան, որտեղ ներկայացված է Հայաստանի ֆաունայի էքսպոզիցիան։ Գիտական ֆոնդերում պահվում են ողնաշարավոր կենդանիների 500 տեսակի պատկանող 6000-ից ավելի նմուշներ, կան նաև անհետացող և անհետացած տեսակներ։ Հիմնական ուղղությունը մեր գործնական ուսումնասիրել հանրապետության կենդանական աշխարհի, այսինքն ֆաունայի կենսաբազմազանությունը։ Այսինքն ուսումնասիրում են եւ ողնաշարավոր կենդանիներ, եւ ոչ ողնաշարավոր կենդանիների բազմազանությունը։ Երկրորդ հարցը, որը դրված է մերից առաջ, ուսումնասիրել կենդանական կենսառեսուրսների վիճակը, նրանց պահպանման հարցերը և ռացիոնալ օգտագործման հարցերը հանրապետությունում։ Այս եզակի հավաքածուներն ու թանգարանը գիտական մեծ արժեք ունեն, եթե ոչնչանան, այլևս չի վերականգնվի այս ամբողջ հարստությունը։ Գիտեք, ինչպես է Հայաստանի գիտությունը զարգանում վերջին տարիներս, ելնելով անհանգամանքից, որ էկոնոմիկական վիճակը շատ դժվար է, առանց համագործակցելու չի կարելի գործերը կատարել։ Դրա համար վերջին տարիներս մենք շատ ակտիվ աշխատում ենք Ռուսաստանի գիտների ակադեմիայի հետ։ Կազմակերպվել է համատեղ գիտական կենտրոն, որտեղ մենք կատարում ենք մեր փորձերը։ Կենտրոնը, որը կառուցվել է, համատեղ կենտրոնը Հայաստանի ակադեմիայի և Ռուսաստանի ակադեմիայի միջև, դա թույլ է տալիս, որ մենք դուրս գանք էլ ավելի արտաքին աշխարհ։ Մենք այսօր կատարում ենք աշխատանքներ, բացի Ռուսաստանի ակադեմիայի աշխատողների հետ, Ֆինլանդիայի, Լեհաստանի և Բուլղարիայի։ Այդ պրոյեկտները, նախագծերը, դրանք հաստատված են պլանները, և դա էլ ավելի ուժեղացնում է մեր գործունեությունը, ավելի է հետաքրքիր դառնում մարդկանց համար։ Կենտրոնում է գտնվում նաև հիդրոէկոլոգիայի և ձկնաբանության ինստիտուտը։ Այն հիմնադրվել է 1923-ին որպես Սևանի ձկնաբուծական կայան, 2 տարի հետո էլ վերակազմավորվել է և դարձել լճակային կայան, ջրակենսաբանական հետազոտությունների միակ կենտրոնը հանրապետությունում։ Հետազոտությունների հիմնական ուղղությունը Սևանալճի էկոլոգիական վիճակի հետազոտությունն էր, դրա բնական պաշարների արդյունավետ օգտագործման գիտական հիմքերի մշակումը։ 1990 թվականին Սևանի ջրակենսաբանական կայանը վերակազմավորվեց Հայաստանի Հանրապետության հիդրոէկոլոգիայի և ձկնաբանության ինստիտուտի։ Առաջին տնօրենն էր ակադեմիայի թղթակից անդամ Ռաֆայել Հովանիսյանը։ Մեր հիմնական օբյեկտը հանդիսանում է Սևանալիճի, իհարկե, քանի որ դա մեր հիմնական ջրամբարն է և միակ ջրամբարն է, որտեղ գոյություն ունի արդյունագործական ձկնորսություն։ Ինստիտուտի նախաձեռնությամբ և մասնակցությամբ մշակվել և ընդունվել է Սևանա լճի մասին օրենքը։ Մեր առաջարկները, միանգամից ամենամյա առաջարկները տրվում են կառավարությանը, և արդյունքներից ամենակարևորը այսօր մենք ունենք դա, որ կառավարությունը ընդունել է մեր առաջարկը Սևանա լճի մակարդակի բարձրացման վերաբերյալ, բայց չնայած դա որոշ առաջարկներ իհարկե վերանայվում են, կամ չեն ընդունվում, կամ չեն կատարվում, ինչի արդյունքում մենք այսօր կանգնած ենք այն փաստի առջև, որ Սևանա լճում փաստորեն մենք չունենք արդյունագործական ձկան պաշարներ։ Դա շատ ցավալի է, և ես պետք է նշեմ, որ այսպիսի վիճակ ձկնաբանական առումով, ձկնային պաշարների առումով Սևանա լճում ամբողջ իր պատմության մեջ չի եղել այսպիսի վատ վիճակ։ Խոսքը գնում է միայն ձկների պաշարների մասին։ Ինչ վերաբերվում է ուրեմն լճի ջրի որակի մասին, ապա պարզ է, ուրեմն սկզբնական շրջանում հնարավոր է որոշ աղտոտում, քանի որ օրգանական ավելցուկ նյութեր են ներմուծում Սևանա լճ, բայց դա հետագայում կողվի, և Սևանա լճի որակը մենք հույսով ենք կլավանա մոտակայ ժամանակներս։
Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի և Ռուսաստանի Դաշնության Գիտությունների ակադեմիայի միջև կնքված համագործակցության պայմանագրի շրջանակներում Ռուսաստանի Դաշնության կողմից ինստիտուտին տրամադրվել է հիդրոլոգ նավը. 2005 թվականից Սևանալճում ամեն տարի կազմակերպվում է հայ-ռուսական համատեղ գիտարշավ ծրագիրը. Մեր ստեղծագործական խումբը մասնակցեց այդ գիտարշավներից մեկին, որի ընթացքում փորձեցինք 30 մետր խորությունից հատուկ սարքով հանած քաղցրահամ Սևանաջուրը։ Մի քիչ դեղմի համակալիս, մի քիչ հողի։ Տեսքից շատ լավ, մաքուր։ Ու քաղցրա։ Հետո քաղցր համամնում։ Ես պետք է ասեմ, որ այդ ինստիտուտների գիտական աշխատանքները, գիտական աշխատանքների ծավալը բավականաչափ ընդգրկուն է, և նա համահունչ է համաշխարհային կենսաբանության զարգացմանը, որտեղ փաստորեն մեր բաժանմունքը դա բժշկական կենսաբանական բաժանմունքն է։ Եվ այդ հետազոտությունների մեջ մտնում են ինչպես հիմնարար, այնպես էլ կիրառական մեծ նշանակություն ունեցող հետազոտություններ։ Աբովյան 68 հասցեում է գտնվում Գիտությունների ազգային ակադեմիայի էկոլոգանոսֆերային հետազոտությունների կենտրոնը։ Կենտրոնը հիմնարար և կիրառական հետազոտություններ է կատարում էկոլոգիայի և շրջակա միջավայրի պահպանության բնագավառում։ Շատ հետաքրքիր աշխատանքներ են կատարվում կապված հանքալեռնային համալերի հետ, քանի որ միշտ համարվում էր, որ համալիրը այն շոգեքաշը կլինի, որը մեր տնտեսությունը կարող է հանել ճգնաժամից, բայց այսօր հետազոտությունները ցույց են տալիս, որ այն ազդեցությունները, որոնք թողնում է այդ համալիրի ոչ պատշաճ վերահսկողության ներքո ազդեցությունը, շատ ավելի վտանգավոր է և նասակար, քան տված օգուտները։ Հետազոտություններն իրականացվում են էկոլոգիական վիճակը գնահատելու, էկոլոգիական ռիսկերը բացահայտելու, էկոլոգիական փորձաքննության գիտամեթոդական հիմունքները մշակելու ու բնական ռեսուրսներն արդյունավետ կառավարելու համար։ Կենտրոնը ստեղծվել է 1993 թվականին, հիմնադիր տնօրենը Արմեն Սաղաթելյանը։ Եվ քանի որ այսօր հասարակությանը ավելի շատ հետաքրքրում է, թե գիտությունը ինչ է տալիս հասարակությանը, ես փորձեմ մի քանի օրինակներ բերել, որ օրինակ մեր կենտրոնը ապահովեց գիտամեթոդական հենքը Հայաստանում դեռ սովետական տարիներից մնացած հրթիռային վառելիքի ոչնչացման։ Մեր կենտրոնը ապահովում է ամենակարևոր նախագծերի գիտական փորձակնությունը, այսինքն այդ նախագծերի իրականացման ռիսկերը։ Վերջերս այս տարի մենք զբաղվել ենք Ալավերդեում մկնդեղի թափոնավայրի ռիսկի գնահատմամբ։ Ներկայումս հենց այս պահին մենք զբաղված ենք Նուբարաշենի այդ պեստիցիդների դահեստի վթարի հետ կապված ռիսկերի գնահատմամբ։ Կենտրոնը լայնածավալ հետազոտություններ է կատարել Հայաստանում արտադրվող պարարտանյութերի կիրառման և նրանց օգտավետության վերաբերյալ։ Անալիտիկ լաբորատորիան համալրված է ժամանակակից գերճշգրիտ սարքերով։ Առանց ամաչելու կարելի ասել, որ այսօր մեր լաբորատորիաները Հայաստանի ամենահագեցված լաբորատորիաներն են, և ըստ էության չկա այդպիսի նյութ կամ միացություն, որը մենք չկարողանանք որոշել և տարալուծել։ Ինչի շնորհիվ մարդու էկոլոգիայի և սննդամթերքի անվտանգության բացառիկ հետազոտություններ են իրականացվում։ Շատ տարածներում Հայաստանի այսօր հայտնաբերվել է ծանր մետաղների ներթափանցումը սննդային շղթաների մեջ, այսինքն մեր ազգապնակչությունը արդեն պաշտպանված չի այդ շատ վտանգավոր նյութերի ազդեցությունից օրգանիզմի վրա, որի հայտ է գալիս հիմնականում վերարտադրության ֆունկցիայի խախտմամբ
և ծանր հիվանդություններով, օրինակ քաղցկեղածին է, մուտագեն է, այսինքն նաև ազդում է վերարտադրական ֆունկցիաներին։ Եվ այդ տեսայից ըստ էության այդ հետազոտությունները համահունչ են այն գնահատականին, որ դեռևս 21-րդ դարի նախաշեմին ՅՈՒՆԵՍԿՕ-ն հրճագեց, որ 21-րդ դարը պետք է լինի կենսաբանության, բժշկակենսաբանական և ինֆորմացիոն տեղեկատվական տեխնոլոգիաների բուրը զարգացման դար։ Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտը հիմնադրվել է 1966 թվականին, մինչև 1992 թվականը այն կոչվում էր փորձարարական կենսաբանության ինստիտուտ։ Հիմնադիրն ու առաջին տնօրենը բնական գիտությունների թեկնածու դոցենտ Ստեփան Ճշմարիտյանն էր։ Գիտական ուղղությունը առողջության հիմնախնդրի ուսումնասիրությունն է։ Մոլեկուլային կենսաբանությունը այսօր ամբողջ աշխարհում բժշկակենսաբանական գիտությունների մեջ համարվում է առաջատար գիտություններից մեկը, որը բացի նրանից, որ ունի շատ կարևոր հիմնարար նշանակություն, նաև այսօր զարգացումը այդ գիտության կարող է լուծի նաև կարևոր կիրառական խնդիրներ և մոլեկուլային կենսաբանության բնագավառում հետազոտությունները և նվաճումները իրանք իրականում այսօր դուք կարող եք ամենուրեք հանդիպել և բժշկության մեջ, և ֆարմացևտիկայում, և գյուղատնտեսությունում։ Այսօր էկոլոգիայի վիճակի վատթարացման պայմաններում իմունային համակարգը կերծանրաբեռնված է, ինչը բացասաբար է ազդում օրգանիզմի դիմադրողականության և դիմացկունության վրա։ Դրանով են հիմնականում պայմանավորված որոշ հիվանդությունների դրսևորումները, ծանր ընթացքը, բարդացումները։ Հիմնականում մեր հետազոտությունները ինստիտուտում, որոնք որ կատարվում են, ուղղված են մի շարք վտանգավոր մարդու առողջության համար հիվանդությունների մոլեկուլային մեխանիզմների պարզաբանման։ Դա իր հերթին թույլ է տալիս այդ հիվանդությունների և ժամանակակից ուզգայուն ախտորոշումը և նոր արդյունավետ դեղամիջոցներ մշակել։ Եվ այդ տեսանկյունից մեր ինստիտուտը ունի վերջի 3 տարիների մեջ մոտ մի 12 արտոնագրեր, որոնք վերաբերվում են հիվանդությունների ախտորոշմանը և տարբեր կարգի դեղամիջոցների մշակմանը հիմնված մոլեկուլային կենսաբանության ոլորտում ուսումնասիրությունների վրա։ 2007-ից 10 թվականներին այստեղ ստեղծվել է բջջային կուլտուրաների հավաքածու և հիմնադրվել է հիվանդ և առողջ մարդկանց ԴՆԹ նմուշների բանկ։ Ըստ էության այդ հետազոտությունները մտնում են մեծ հավաքական խմբի մեջ, որը ներկայումս միջազգային մասշտաբով կոչվում է գիտություն կյանքի մասին։ Գիտություն կյանքի մասին այդ ամբողջ համապարփակ, այդ ընդգրկուն գիտական հետազոտությունները անվանում են 21-րդ դարի ոսկե տենտ, որովհետև դա նվիրված է մարդու նրա գործնեության, նրա առողջության, բնության պահպանմանը։ Գիտությունների ակադեմիայի Օրբելու անվան ֆիզիոլոգիայի ինստիտուտի կենսաքիմիայի բաժնի հիմքի վրա 1961 թվականին ստեղծվեց կենսաքիմիայի ինստիտուտը, որն ավելի ուշ կոչվեց առաջին տնօրեն ակադեմիկոս Բունյացյանի անվամբ և դարձավ ուղեղի կենսաքիմիայի խոշոր կենտրոններից մեկը։ Հիմնական մեր ուղղությունը դա նյարդաքիմիան է, ճիշտ է կոչվում է կենսաքիմիա ինստիտուտ, բայց հիմնական ուղղությունը նյարդաքիմիան է, այսինքն ուղեղի կենսաքիմիան։ Այս ուղղությամբ մենք համարում ենք աշխարհում 3
հայտնի ինստիտուտներից մեկը, որտեղ տարում են այդքան լայնածավալ հետազոտություններ։ Սա ինստիտուտի կենթանանոցն է, վիվարիումը, ուր հատուկ պայմաններում և ճիշտ սննդակարգով պահվում են կենթանիները։ Մեր ինստիտուտում 1964 թվականին ակադեմիկոս Արմեն Կալանի կոմից հայտնաբերվեցին հորմոնների պեպտիդային բնույթը։ Եվ այդ հայտարարությունից հետո որոշ գիտական կենտրոններ ըստ երևույթի շատ այնպես քմծիծաղով ընդունեցին այդ լուրը, սակայն 1977 թվականին ամերիկացի գիտնականները նույն հայտնագործության համար ստացան Նոբելյան մրցանակ։ Կենսաքիմիան հիմնարար գիտություն է, սակայն այս ոլորտում կատարված հետազոտությունների արդյունքները կարող են ունենալ նաև կիրառական բնույթ, օրինակ ստեղծված տեղանյութերը կարող են օգտագործվել ինչպես բժշկության, այնպես էլ գյուղատնտեսության մեջ։ Այսօր այստեղ հայտնաբերված են նոր ուրեմն ցիտոկիններ, ուղեղին բնորոշ ցիտոկիններ, որոնք ապահովում են ուղեղի և ամբողջ օրգանիզմի իմունային համակարգը, կարգավորում են, ինչպես նաև պայքարում են շատ սուր ինֆեկցիոն հիվանդությունների դեմ, այդ հետազոտությունները մենք արդեն ստացել ենք շատ պարզորոշ տվյալներ, որ մեր նյութերի ազդեցության տակ նույնիսկ այդպեսի հզոր ինֆեկցիոն հիվանդությունը, ինչպեսին է սիբիրախտը, ճնշում է, հարուցիչները ճնշում են 85%-ով։ Դա բացարձակ նորություն է, որի տվյալները տպագրվեցին Միացյալ Նահանգներում և մեծ աղմուկ բարձրացրեցին գիտական աշխարհում, մեծ հետաքրքրություն բարձրացրեցին և այսօր այդ հետազոտությունները շարունակում են։ Այդ լուրջ, ես կասեի ձեռբերումներից է, որ բաժանմունքի ինստիտուտների և գիտնականների նախաձեռնությամբ և բաժանմունքի ակադեմիկոսների աշխատանքով անցյալ տարի բաժանմունքը ստեղծեց Հայաստանի Հանրապետությունում կենսաբանության զարգացման հայեցակարգ։ Այդ հայեցակարգը կարևոր նշանակություն ունի, ինչպես այսօրվա, այնպես էլ վաղվա կենսաբանության զարգացմանը։ Բուսաբանական գիտության զարգացումը Հայաստանում անմիջականորեն կապված է 1935 թվականին բուսաբանական այգու կազմավորման և 1938-ին բուսաբանության ինստիտուտի ստեղծման հետ։ Այս կառույցները գիտությունների ակադեմիայի համակարգում գիտահետազոտական բուրը զարգացում ապրեցին 30-ականներին։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի բուսաբանության ինստիտուտը մեր հանրապետությունում արդեն ավելի քան 7 տասնամյակ է զբաղվում է բուսաբանական գիտության երկու կարևորագույն ուղղությունների մշակմամբ։ Դրանք են Հայաստանի ֆլորայի և բուսականության առավել ակտուալ խնդիրների ուսումնասիրությունը և բուսաբանական այգում, որը հանդիսանում է բուսաբանության ինստիտուտի ամենախոշոր կառուցվածքային ստորաբաժանումը, զբաղեցնում է շուրջ 100 հեկտար տարածք, 80-ը Երևանում, 20-ը Վանաձորում և Սևանում։ Այդ այգում գիտական հավաքածուների, բուսական հավաքածուների ստեղծմամբ, որ հավաքածուները ներկայացնում են երկրագնդի ամենատարբեր բուսաբանական մարզեր կամ ֆլորիստիկ շրջաններ։ Ակադեմիկոս Արմեն Թախտաջյանի ղեկավարությամբ բազմաբնույթ հետազոտություններ էին տարվում բարձրակարգ բույսերի կարգաբանության և աշխարհագրության, գեոբոտանիկայի և բույսերի էկոլոգիայի, բուսական հումքի և բույսերի ֆիզիոլոգիայի ոլորտներում։ Բուսաբանական մեր հետազոտությունների մեջ վերջին երկու տասնամյակների ընթացքում
չափազանց մեծ կարևորություն է ձեռք բերել հազվագյուտ եւ անհետացող բույսերի ուսումնասիրությունը եւ նրանց պահպանության խնդիրների մշակումը։ Այդ ուղղությամբ մեր ինստիտուտը դեռևս 90-ական թվականներին ստեղծեց առաջին կարմիր գիրքը, այդ տարիներին խորհրդային միության բոլոր երկրներում ստեղծում են այդ գրքերը, եւ ըստ այդ առաջին կարմիր գրքի մեր հանրապետության ֆլորայի շուրջ 12%-ը, մոտ 380 տեսակ ընդգրկվեց կարմիր գրքի մեջ։ Հետագա այս վերջին 20 տարիների ընթացքում անհրաժեշտություն առաջացավ այդ գրքերը վերանայել ոչ միայն մեր հանրապետությունում, այլև երկրագնդի տարբեր երկրներում, տարածաշրջաններում, եւ վերջին 3 տարիների ընթացքում ինստիտուտը բնապահպանության նախարարության հետ համագործակցելով փորձեց նոր մոտեցումներով, նոր չափորոշիչներով վերանայել կարմիր գիրքը, եւ այս գիրքը արդեն լրամշակվել է, նոր տարբերակը այս պահին գտնում է հրատարակման պրոցեսում տպարանում, ցավոք դեռ պատրաստ չէր, որ մենք այսօր այդ գիրքը տեսնենք։ Կենսաբազմազանության պահպանությունը 21-րդ դարում մարդկության առջև ծառացած գլոբալ հիմնախնդիրներից մեկն է։ Հայաստանի բնական հարստությունների ուսումնասիրման, պահպանման և վերականգնման գործում այսօր անգնահատելի նշանակություն ունեն բուսական հավաքածուները։ Դեռ խորթային տարիների ավարտին բուսաբանական այգու հավաքածուները, որ ամենահարուստն էին այդ պահին 80-ական թվականներին, ընդգրկում է շուրջ 5000 անվանում երկագնդի ամենատարբեր մարզերից ներմուծված։ Եվ վերջին 20 տարիներին այդ էներգետիկ ծանր տարիներին մենք բավականին մեծ գորուստ ունեցանք, եւ մեր հիմնական խնդիրն է այսօր այդ հավաքածուները վերականգնել։ Առանձնապես մեծ գորուստ ունեցանք արևադարձային բույսերի հավաքածուների հարցում, որովհետեւ այնտեղ մենք պետք է ջերմության միջոցով կոլեկցիոն ջերմատան պայմաններում պահեինք։ Եվ այս վերջին տարիների ընթացքում արդեն 4-5-րդ տարին է մենք փորձում ենք այդ հավաքածուները աստիճանաբար այդպես վերականգնել, կորուստները հատկապես հաշվարկել, վերականգնել եւ հարստացման խնդիրներ առաջ քաշել։ Հիդրոպոնիկայի պրոբլեմների ինստիտուտը հիմնադրել է Կայկիկ Դավթյանը 1947 թվականին։ Ինստիտուտը մշակում է հազվագյուտ և անհետացող բույսերի անհող աճեցման ֆիզիոլոգիա, կենսաքիմիական ու ագրոքիմիական հիմունքները և դրանց հիդրոպոնիկ արտադրության կենսատեխնոլոգիաները։ Արտասահմանում, հատկապես խիստ զարգացած երկրներում բավականին տարածված է բույսերի անհող մշակույթը, սակայն այնտեղ մենք գիտենք, որ միայն կան ջերմատնային հիդրոպոնիկումներ, այսպիսի բաց հողատարածք, բաց հիդրոպոնիկում երբևիցե չեք տեսնի, եւ բացի այդ այնտեղ մշակվող անհող մշակույթում մշակվող բույսերի ցանկը խիստ սահմանափակ է, դրանք սահմանափակում են հիմնականում բանջարանոցային եւ ծաղկային բուսատեսակներով։ Մեր ինստիտուտի եզակիությունը կայանում է նրանում, որ նախ այս ինստիտուտը ԱՊՀ տարածքում միակ գիտական կենտրոնն է, որը զբաղվում է բույսերի անհող մշակույթով և հետազոտվում են հիմնականում թանկարժեք, հազվագյուտ և անհետացող բուսատեսակներ։ Ինստիտուտում կատարված բազմաթիվ հետազոտությունների արդյունքում մշակվել է նոր ժամանակակից համակարգ՝ ջրաշիթային հիդրոպոնիկա։ Վերջին մի քանի տարվա ընթացքում մենք բազմաթիվ նամակ առաջարկներով դիմել ենք տարբեր պատկան մարմինների, բնության պահպանության նախարարությանը, առողջապահության, գյուղատնտեսության նախարարությանը, պաշտպանության նախարարությանը, որպեսզի ինստիտուտում մշակված գիտական արդյունքները ներդրվեն արտադրության մեջ, սակայն առայժմ ոչ մի խրախուսելի պատասխան չենք ստացել։ Տեսնում եք, սրանք սոսու և կենսածառի տնկիներ են, որոնք այսօր պատրաստ են հողատարածքներում տնկարկվելու համար, սակայն մենք ունենք այդպիսի հիմնախնդիր, որը դա վաճառքի հիմնախնդիրն է, մենք չենք կարողանում իրացնել, քանի որ մեր բուն գործունեությունը դա գիտական գործունեությունն է։ Բառացիորեն մի քանի օրվա մեջ պետք է դիմենք քաղաքապետարանի կանաչապատման վարչություն, որպեսզի այս տնկիները իրացվեն։ Չափազանց կարևոր է մեզ համարում նաև մեր բաժանմունքի գիտական ինստիտուտների դերակատարումը բնապահպանական անվտանգության համար, այսինքն դա այլ երբ կոչվում է Հայաստանի Հանրապետությունում կենսաբանական անվտանգության համար։ Ցավոք ես պետք է նշեմ, որ դժվար է գտնել այժմ
մի որևէ հանրապետություն, որը արդեն ներդրած չունենա կենսաբանական անվտանգության հայեցակարգ։ Իսկ մենք այդ հայեցակարգը դեռևս չունենք, և բաժանմունքի ինստիտուտները զբաղվում են դրանով, և անհրաժեշտության դեպքում կարող են այդ խնդիրները բարձրացնել։ Լևոն Օրբելու անվան ֆիզիոլոգիա ինստիտուտը ստեղծվել է 1943 թվականին որպես գիտությունների ակադեմիայի հիմնադիր կազմակերպություններից մեկը։ Առաջին խորհրդատու տնօրենը ԽՍՀՄ գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ Խաչատուր Կոշտոյանցն էր։ Ինստիտուտի կայացման ու գիտական ուղղությունների կանխորոշման մեջ մեծ էր 20-րդ դարի խոշոր գիտնական, ակադեմիկոս Լևոն Օրբելու դերը։ Մեր ինստիտուտում շատ խոշոր դեր էր խաղում ֆիզիոլոգիայի ուսումնասիրություններում Ռուսաստանի Դաշնության թղթակից անդամ Վիկտոր Արֆալամեիչ Փանարջյանը։ Նա ղեկավարում էր կենտրոնական նյարդային համակարգի լաբորատորիան, որտեղ ուրեմն կիրառվում է այն մեթոդը, որը ես կասեի հիմա աշխարհում էլ ոչ բոլոր լաբորատորիաներում են անում, դա ներբջիջային էլեկտրոդները մտնում են բջիջի մեջ և գրանցում են մի բջիջի էլեկտրականությունը, էլեկտրականության ակտիվությունը։ Այդ լաբորատորիայում ուրեմն իրենք ուսումնասիրում են շարժողության կենտրոնների մեխանիզմների։ Այնուհետև մենք ունենք այդպիսի լաբորատորիա, որը կոչվում է կենտրոնական համակարգի ֆունկցիաների կոմպենսացիայի ֆիզիոլոգիայի լաբորատորիա։ Զբաղվում է այդ լաբորատորիայի նեյրոդեգեներատիվ հիվանդությունների զարգացման մեխանիզմների պրոբլեմայով։ Եվ այդ պրոբլեմայով այդ լաբորատորիայի շուրջը մի երկու ուրիշ լաբորատորիաներ են կենտրոնացել և միասին համագործակցում են և զբաղվում են այդ մեխանիզմներով։ Ես ուզում եմ ասել, որ այս համաձայն համաշխարհային առողջապահության կազմակերպության տվյալների վերջի այդպիսի նեյրոդեգեներատիվ մեխանիզմները, հիվանդությունները, ինչպես Ալցհայմերը և Պարկինսոնը գտնվում են նույն շարքում քաղցկեղի և սիրտանոթային հիվանդությունների հետ միասին։ Եվ դրա համար դա կարելի է ասել, դա բավականին արդիական պրոբլեմա է։ Ուսումնասիրությունը կատարվում են առնետների վրա ստեղծված մոդելների վրա, որը թույլ է տալի ոչ միայն ուսումնասիրել այդ մեխանիզմների զարգացումը, հիվանդությունների զարգացումը, այլ և գտնել այնպիսի պրեպարատները, գորմոնները, որոնք թույլ են տալիս վերականգնել այդ կենտրոնների էլեկտրական ակտիվությունը։ Հող, բույս, ջուր, մարդ, այդ շղթայի մեջ մարդը կարևոր օղակ է։ Առանց այդ շղթայի բազմակողմանի ուսումնասիրման դժվար է գտնել մարդու առողջությունը վտանգ սպառնացող այդ տարբեր էթիոլոգիական, պատճառական մոմենտները։ Այդ իսկ պատճառով մեր բաժանմունքը կարող է և կատարում է այդպիսի հետազոտություններ, այսինքն մարդը բնության մեջ և նրա շրջակա միջավայրը, մարդու առողջության պահպանումը, բնության պահպանումը, էկոլոգիական հարցերը, դրանից առավել կարևոր հարց երևի դժվար է գտնել։ Բաժանմունքի բոլոր ինստիտուտներն էլ միջազգային համագործակցության փորձ ունեն, կատարում են գիտահետազոտական դրամաշնորային աշխատանքներ, կազմակերպում են գիտաժողովներ, հրատարակում գրքեր, գիտաշխատողների հոդվածները տպագրվում են մասնագիտական պարբերականներում։ Այս համակարգում ստեղծվում է հիմնարար, որոշ դեպքերում կիրառական գիտություն, գիտություն, որը նպաստում է կյանքի բարելավմանը ու երկրի առաջընթացին։
Երկրագնդի վրա ամեն բան սահմանափակ է, գիտելիքն ասահման։ Ուստի կյանքը, միանալով գիտելիքին ու գիտությանը, կարող է զարգանալ, կատարելագործվել ու մոտենալ անսահմանին։ Դմիտրի Մենդելեև։